Բարիօր, հարգելի գործընկերներ, մեդիա կենտրոնում այսօր տեղի կունենակ հնարկում իրավապաշտպանների արձագանքը հաց բերող Արթուր Սարգսյանի մահվան դեպքին և վերջին զարգացումներին թեմայով։ Այսօր հյուրընկալել ենք Հայաստանի Հելսինկյան կոմիտեի նախագահ Ավետիք Իշխանյանին, Հայաստանի առաջին օմբուդսմեն իրավապաշտպան տիկին Լարիսա Ալավերդյանին, իրավապաշտպան իրավունքի և ազատության կենտրոնի ղեկավար Վարդան Հարությունյանին և Վանաձորի Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի գրասենյակի ղեկավար իրավապաշտպան Արթուր Սաքունցին։ Հարգելի բանախոսներ, շնորհակալություն մեր քննարկմանը մասնակցելու համար։ Ինչպես տեղյակ ենք, երեք հայտնի դարձավ, որ վերակենդանացման բաժամունքում մահացել է Արթուր Սարգսյանը, որը հայտնի էր հաց բերող անունով։ Հիշեցնեմ, որ նա շուրջ 25 օր գտնվում էր հացադուլի մեջ, պահանջելով փոխել իր նկատմամբ կիրառված խափանման միջոցը, կալանքը։ Արթուր Սարգսյանը ամիսներ շարունակ ազատազրկված էր Սասնածռեր խմբին և ոստիկանության ներկայացուցիչներին ՊՊՑ գնդում գտնվող սնունդ հասցնելու պատճառով։ Տարեվերջին նրա խափանման միջոցը փոխվել էր, սակայն կար ժամանակ անց փաստորեն վերստին կալանքի որոշում էր կայացվել և 10 օր առաջ միայն ազգային ժողովի պատգամավորների դիմումի արդյունքում և անձնական երաշխավորության շնորհիվ հնարավոր եղավ փոխել Արթուր Սարգսյանի կալանքը։ Բժիշկները հավաստիացրեցին, որ նրա առողջության հետ կապված որևէ վտանգ չկա, սակայն տեղի ունեցավ ահա անսպասելի այս ցավալի հանգուցալուծումը։ Պարոն Իշխանյան, ինչպես եք գնահատում ընդհանրապես կատարված, արդյոք կլիներ նման հանգուցալուծում, եթե մինչ այդ չլիներ այս ընթացքը, թեև արդեն իսկ հնչում են տարբեր հայտարարություններ մահվան պատճառի հետ կապված, բայց այնուամենայնիվ ընդհանրական ձեր գնահատականը խնդրեմ, հաշվի առնելով, որ առողջական խնդիրներ, ակնհայտ խնդիրներ ունեցող մարդը տևական ժամանակ դիմել էր նման հուսահատ քայլի և ամբողջ 25 օր փաստորեն տևեց այդ ամբողջը, մինչև լուծում տրվեց հարցին։ Շնորհակալություն, ես կներեք, հուսահատ քայլ դա ես չի անվանի։ Եվ ես պետք է մի բան ասեմ, որ հացբերող, դա արդեն դարավ մեզ մոտ խորհրդանիշ այդ հացբերող անվանումը, այդ բարակապակցությունը, նա էականորեն տարբերվում է մեր ընդհանուր հասարակական մտածողության տեսակից, տարբերվում է։ Ինչ տեսակետից, ես կանրադառնամ նաև հացադուլին, ի վերջո նա հանրության համար բավականին անհայտ մարդ էր, այսքան անհայտ մարդ էր, և հայտնի դարձավ այդ օրերին, նա քաղաքական որևէ հավակնություններ չունեցող մարդ էր, բայց ուղղակի իր հոգու կանչը ստիպեց նրան այդ հուլիսյան օրերին սնունդ հասցնել, հումանիտար բան, որ իր կյանքը վտանգի ենթարկելով, վտանգի ենթարկելով երկու կողմից, որովհետև կարող է կրակոցներ երկու կողմից լինեին, բայց ուղղակի գիտեք, մեր հասարակության մեջ անհասկանալի է այդպիսի կերպարը, որ ոնց կարող է իր կյանքը վտանգի ենթարկելով գնա ինչ-որ մարդկանց ծնունդ հասցնելու համար։ Եվ պաստորեն, ես ուղղակի գիտեք, ես նրան չեմ ճանաչել, բայց հերվից հեռու նրա այդ քայլով միայն, որ իր կյանքը վտանգի ենթարկելով առանց հավակնությունների նորից կտրում քաղաքական, այդպիսի բան է անում, դա հիացմունքի արժանի է։ Բայց ում համար հիացմունքի արժանի, դա հասարակության համար կարող էր օրինակ դառնալ ինքնազոհությունը, և դա չներվեց։ Իհարկե կարելի հանցագործության ինչ-որ բան գտնել այնտեղ, հանցակազմ գտնել այդտեղ, լավ գտար հանցակազմ, կարելի էր խափան միջոցը չփոխել, չնդեն կալանքը, ի տարբերություն ասենք Սասնատռերի, բայց ոչ, դա շատ վտանգավոր էր, դա այդ երևույթը ավելի վտանգավոր էր իշխանության համար, քան Սասնատռերը, ես իմ կարծիքով, որովհետև դա օրինակ էր, որ մարդ կարող է անձնազոհ լինի, ինչ-որ մեկին օգնելու համար իր կյանքը վտանգի ենթարկի, և նրան բանը կալանավորեցին և սկսվեց քննությունը, ինչ-որ ժամանակ ելնելով ինչ հանգամանքներից կարծես թե ազատ արձակեցին, հետո տեսնելով, որ նա կարող է իմ կարծիքով, նա կարող է էլի վտանգ ներկայացնել հանրության համար, որովհետև հարցազրույց էր տալիս և այլ, դառնում էր խորհրդանիշ, որը շատ վտանգավոր էր։ Այն մարդիկ, ովքեր մտածում են միայն իրենց սեփականության մասին, հարմարվելու մասին, իշխանության մասին, նրանց համար խորթ է այդ տեսակը, չեն հասկանում, ինչ գործ ունի սա, և վտանգավոր։ Եվ երկրորդ անգամ ձերբակալեցին, ես չէի ասի, որ նրա այդ հացադուլը սատ քայլ էր, ես ավելին կասեմ, նորից եմ կրկնում, ես իրեն չեմ ճանաչել, ցավոք սրտի, ես ավելին կասեմ, Հյուսեյն Իռլանդիայի
հեղափոխականներից հետո սա համաշխարհային պատմության մեջ երկրորդ դեպքն է, որ մարդը իր պահանջների համար գնում է իսկապես հետևողական լինում է եւ ոչ թե կեսից ինչ որ ձեւով հրաժարվում է։ Կներեք, Հայաստանի պատմության մեջ նորանկախ 88 թվականից դեռ միջև այդ, միջև հիմա ես չեմ մեղադրում որևէ մեկին։ Կներեք, որևէ մեկին չեմ մեղադրում, բայց որևէ հացատուր իր պահանջներին չի հասել։ Դուրս են եկել եւ ալ ես հասկանում եմ մարդկային օրեն։ Իսկ այս մարդը հետևողական սկզբունքային էր եւ նստեց հացատուրի։ Ինչ էին մտածում իշխանությունները։ Ելնելով նախորդ փորձից մտածում էին, լավ, հացատուրից դուրս կգա, ինչպես նախորդները, եւ այդ հետերական հացատուրը կվարկաբեկտի։ Հանկի սպասում էին դրան, բայց այս մարդը հետևողական եղավ եւ տեսնելով, որ իրավիճակը դուրս է գալիս իր կոնտրոլից, որ կարող է նամահանա, նրան ազատ արտակ։ Ոչ միայն եւ այդ պատճառով եւ հանրային ճնշման եւ նաեւ Ֆրանսիա այցելությունից առաջ ծերծարտյանի այդ տարբեր պատճառներով նրան ազատ արձակեցին, բայց փաստորեն նա մահացավ եւ իմ համուզմամբ բնականաբար մահացավ նաեւ այդ հացադուլի հետևանքով։ Քննությունը կպարզի, որ նա ուներ անհամատեղելիություն, չգիտեմ ինչ եւ այլն, բայց սա ցույց տվեց այդ մարդ, ես խնդրում եմ ուղղակի իմ առաջարկում եմ, չսկալ, իհարկե կարելի է վշտանալ այս ամեն ինչով, բայց սա մի օրինակ էր մեր հանրության համար, որ մարդը կարող է սկզբունքի համար եւ հացադուլի նստել եւ մարդասիրության տեսակետից պատրաստ լինի ազատությունը չփոխարինել, ազատությունը չփոխարինել հպատակությամբ։ Եվ որ ես տեսնում եմ, թե ինչպեսի ընտրարշավ է, ինչպես է առաքել Մովսիսյանի ընտրարշավը, երբ որ հպատակները նրա առաջ պատրաստ են ամեն ինչ անելու, մյուսները, որ գնում են, որ կարճոքում են դիմասները, ձեռքերը համբուրում են այդ հպատակ ժողովուրդ եւ հանկարծ հաց բերողի կերպարը։ Ես այսպես կմեկնաբանեմ, սա պետք է հպարտանալ այդպիսի կերպար ունենալու համար։ Եվ ես կարծում եմ, մի բան էլ ուզում ավելացնել, հիմա տարբեր տեսի խոսակցություններ են գնում, թե նրան որտեղ թաղել, Պանթեոնից սկսած միքի վերաբերելու հարգերիներս, բոլորովին կարևոր չի դա։ Ինչ որ ժամանակ հետո ես կարծում եմ, վերնիսաժում պետք է դնել նրա արցանը, շատ շատ համեստ, շատ գեղեցիկ արցանը, որպես խորհրդանիշ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Տիկին Ալավերդյան, խնդրեմ ձեր գնահատականը նաև այս գործընթացին իրավական դրան նախորդող։ Ես ճիշտ ասած, միանալով Հավիտիկ Իշխանյանի ասացին, կցանկանայի բոլոր դեպքերում մի երկու այլ բան նշեի։ Նախ վրաջ էմոցիոնալ մասով ես կցանկանայի, որ մենք բոլորս հասկանայինք, ինչպես են ծնվում առասպելները։ Մենք պաստորեն հանձինս Արթուր Սարգսյանի ունենք նոր առասպել։ Առասպել է դառնում այդ անձը, որովհետև մեզ համար, բոլորիս համար, ես հարմոզված եմ եւ իշխանության համար, բոլորին պարզեր այդ անձի էությունը, որ դա այստեղ իրապես չկար որևէ հավակնություն, չկար որևէ ուղակի վտանգ, կար անուղակի վտանգ, կար այդ պատկերը, կար այդ կամքը, այն ինչ որ կրկնում եմ, ծնում է առասպելներ։ Իսկ երկրորդը, ես կցանկանայի անդրադառնալ արդեն բուն էության, այդ երևույթի էությանը մեր կազմակերպության համար, ընդդեմ իրավական կամայականության համար։ Սա այսպես մի դեպք է, որը մենք պետք է ուսումնասիրենք, ինչպես դաժան վերաբերմունքի զոհի պատմություն, որովհետև այն ամենը, ինչ տեղի է ունեցել Արթուր Սարգսյանի հանդեպ, դա դաժան վերաբերմունք է, ոչ միայն ֆիզիկական այս առումով, որ մենք արդեն գիտենք, այլ դա եւ հոգեբանական ճնշումները եւս ընկալվում են որպես դաժան վերաբերմունք։ Եվ այստեղ մենք հստակեցնենք, միշտ ունենք այդպես սովորություն ամիջապես ցույց տալ ամենավերևին, որը շատ ճիշտ է, բայց ես կցանկանայի հիշեցնել Նյուրնբերգյան գործընթացից սկսած մի սկզբունք, որը խոսում է անձնական պատասխանատվության մասին։ Խոսքը գնում է այն սկսած որևէ մի աստիճանից, որոնք որ իրեն նորից խափանման միջոցը ընտրել են կալանք, որը բացարձակապես հասկանալի է, որ առիթ կարելի է բռնել ինչ ուզում ես, բայց այս դեպքը չէր դա, եւ վերջացրած նրանով, որ չէին հստակեցնում բժշկական այդ մարմինները կամ բժիշկները,
նրա իրական վիճակը, այն վտանգը, որը սպառնում է իր կյանքին։ Եվ այս առումով այս փորձերը ցույց տալ, որ դա մահը տեղի ունեցել, լինի դա ազատության կամ անազատության, մենք դա դիտարկում ենք որպես այսպես իրար հետևից մի ընթացող գործընթաց, որի հետևանքով հասել է, վրա է հասել մահը։ Եվ վերջինը կարող եմ ասել, որ ոչ միայն այդ առումով, որ արձանը, մենք հիշենք, որ մնում է ընտանիք, ընտանիք, որը փաստորեն, այս եթե մենք դիտարկում ենք այն, թե ինչպես կլինի իշխանության կողմից ընկալումը, որ դա մի ընտանիք է, որի հաց բերողը ուղակի արդեն մահացել է։ Իրականում, եթե մենք նայենք այն փոփոխությունները քաղաքացիական օրենսդրության մեջ, մասնավորապես 1087-3rd կետը, որտեղ խոսքը գնում է փոխհատուցման մասին այն դեպքերում, երբ որ մահը վրա է հասնում դաժան վերաբերմունքի, եւ եթե քրեական օրենսգրքի 319 ցուցիչ 1 հոդվածը նայենք որպես դա իշխանության կողմից այս գործողությունները, ապա ես համոզված եմ, իր գործով զբաղվում են շատ հմուտ իրավաբաններ, մենք պետք է որ հասնենք ոչ միայն նրան, որ ուղակի հերոսացնենք կամ տխրենք կամ միայն արձան դնենք, ինչի հետ բոլորի համաձայն է մի դեպ, այլ անպայման պետք է հասցնել այդ հարցը իրավական լուծումների, մի կողմից անպայման փոխհատուցումը պետք է լինի, այսինքն ճանաչվի այդ անձը որպես խոշտանգումների կամ դաժան վերաբերմունքի զոհ, և երկրորդը մեղավորները պետք է պատիժ կրեն կամ պատասխանատվության ենթարկվեն։ Շնորհակալ։ Ես կարծում եմ իրավաբաններ կան, որոնք կզբաղվեն դրանով մասնագիտորեն, և եթե ճիշտ ադրումներով աշխատեն, ապա կարող են հասնել դրական արդյունքի։ Ես կոնկրետ հիմա այդ թեմայով կոնկրետ բան ասել չեմ կարող, ես չգիտեմ, թե ինչ են պատրաստում անել նրա փաստաբանը կամ իրավաբանները, ովքեր ապագայում ներգրավելու են այդ գործի մեջ, բայց մի կարևոր հանգամանքի վրա եմ ուզում, նախ առաջինը, որ Արթուր Սարգսյանը դարձավ, ոչ թե մահացավ, այլ սպանվեց, նա դարձավ հերթական, այս իշխանությունների հերթական զոհը, նա ավելացավ մարդի մեկի զոհերին, նա ավելացավ էլի մյուս զոհերին, ովքեր որ սպանվել են քաղաքական գործընթացների արդյունքում այս իշխանությունների օրոք, սա կարևոր հանգամանք է, մահը և սպանությունը, որովհետև այդ մարդը իրոք բոլորսել հիվանդություններ ունենք, բայց կարող է իրավիճակ ստեղծի, որը կարող է նպաստել այդ հիվանդությունների արագ զարգացմանը, այո, դա, և կարևոր հանգամանք է նաև, Տիկին Լարիսան շատ ճիշտ ասեց, մենք ականատես եղանք և իր կենդանության օրոք, և կենդանությունից հետո դեռ լինելու է լեգենդի առասպելի կայացմանը, տեսանք թե ինչպես է դա ձևավորվում, բայց այդ լեգենդը և այդ առասպելը, շարունակեմ Ավետիքի միտքը, ցույց է տալիս, որ անկախ իշխանությունների վարած, Ավետիքի միտքը շարունակելով կարող եմ մի քիչ ճիշտ այլ բան ասեմ, անկախ իշխանությունների վարած քաղաքականության, որը որ ստիպում է, որպեսզի հասարակության ակտիվ զանգվածը, ակտիվ մարդը լքի երկիրը, հեռանա երկրից, հուսահատվի, գնա իր տուն և դուրս չգա հրապարակ, անկախ տարիներ տևող այդ քաղաքականության, Արթուր Սարգսյանի հացբերողի քայլը և բոլոր մեծ և փոքր միտինգների, հանրահավաքների ժամանակ եղած երիտասարդների ակտիվությունը երիտասարդների ցույց է տալիս, որ անկախ նրանց իշխանությունների ջանքերից միշտ էլ Հայաստանի Հանրապետությունում կգտնվեն մարդիկ,
ովքեր հանուն իրենց արժանապատվության, ոչ թե հանուն ինչ-որ քաղաքական իդեաների, ոչ թե հանուն ինչ-որ քաղաքական կուսակցության կամ քաղաքական լիդերի, այլ հանուն սեփական արժանապատվության պատրաստ են դուրս գալ հրապարակ, պատրաստ են գնալ բանտ, պատրաստ են գնալ հացադուլի։ Սա է ցույցը։ Բացի դրանից Արթուր Սարգսյանի մահը եւս հանգամանքը տխուր, պետք է առիթ հանդիսանա մի ավելորդ անգամ եւս, որպեսզի մենք, մեր հասարակությունը, մեր լրագրողները շատ խոսեն եւ շատ գրեն խափանման միջոց հաստատության մասին։ Մեր իշխ պետությունը արդեն 25 տարիից ավել է արդեն հայտարարել է իրեն անկախ պետություն, գնում է թվում է թե բոլորովին այլ ուղությամբ, բայց մարդու նկատմամբ շարունակում ենք պահպանել սովետական մոտեցումը։ Երբ ցանկացած հանցանք փոքր կամ անգամ զանցանք գործած մարդը, երբ որ հայտնվում է իրավապահ մարմինների ուշադրության կենտրոնում, անպայման նրա նկատմամբ կիրառում են կալանավորումը որպես խափանման միջոց։ Ինչ վերաբերում է ձեր հարցի հաջորդ մասին, որ նրան ազատ Ավետիկն արդեն պատասխանել է այդ մասին, որ ասել է այդ մասին, որ նրան ազատ արձակեցին տարեվերջին հիվանդության իհարկե հետ կապված, բայց նրան կալանավորեցին, որովհետև այս իշխանությունները նրան չկալանավորել չէին կարող, որովհետև նրանց մեջ եղած չարությունը նրանց թույլ չէր տա չկալանավորել։ Այդ մարդը դուրս եկավ եւ սկսեց արտադրություններ տալ, այդ մարդը դուրս եկավ եւ սկսեց Երևալ հանրության աչքին իր հպարտ, իր արժանապատիվ կեցտացող։ Իսկ սրանք հանդուրժել չեն կարողանում արժանապատվությունը, չեն կարողանում հանդուրժել հպարտ կեցը։ Սա է։ Կալցիում պարոն Սակունց, խնդրեմ։ Ես նախ իրապես ցավակցում եմ առաջերտին Արթուր Սարգսյանի հարազատներին, որովհետև անմիջական դա անձնական լուրջ ողբերգություն է ընտանիքի համար, իր կնոջ երեխաների, ծնող մոր, հա, եղբոր, դա անձնական մակարդակում եւ չենք կարող դա չնշենք, որովհետեւ իրենք իրենց որը ամուսնուն, հա, որդուն, եղբորը կորցրել են։ Սա անձնական դժբախտություն է, որը ցավոք սրտի արդեն այդ կորստի հետ պետք է ապրեն։ Միաժամանակ իհարկե այդ կորուսը նաև մեզանից է, որովհետև մենք կորցեցինք Հայաստանի Հանրապետության քաղաքացուն։ Քաղաքացուն, որը իր քաղաքացիական գիտակցության եւ ինչպես տեղին նշվեց, արժանապատվության զգացման հիման վրա կատարեց քայլեր։ Ոչ մի օգ չէր պարտադրում Արթուր Սարգսյանին կատարի այն քայլերը, որ արեց, դա իր ընտրությունն էր, բայց նաև դա օրինակ էր, որ ինչպիսին է քաղաքացին իրական բովանդակությամբ։ Ուզենք թե չուզենք, պետք է անպայման անդրադառնանք այն խնդրին, որը Սասնա Ծռեր խմբի հետ է կապված։ Հայաստանի Հանրապետության իշխանությունը ստեղծել է մի այնպիսի իրավիճակ Հայաստանի Հանրապետությունում քաղաքացիների համար, որ իրավիճակը փոխելուն ուղված բոլոր ռեսուրսները եւ միջոցները կիրառվում են, այդ թվում նաեւ զինված ապստամբության միջոցը կամ զինված մեթոդը։ Մենք համաձայն ենք, հիսում ենք այդ կարծիքի հետ, թե ոչ, կամ այդ մոտեցման հետ մեր համակարծիք ենք, թե ոչ, խնդիրը կարում է տվյալում, ով է պատասխանատու այն ամենի համար, ինչ որ ստեղծվել է Հայաստանի Հանրապետությունում։ Իհարկե առաջի հերթին իշխանությունը, որը ըստ էության փոփոխության որևէ հնարավորություն չի ստեղծում։ Միտինգներ եղել են, ընտրություններ եղել են, դատական պրոցեսներ լինում են, բողոքներ լինում են, ցույցեր լինում են եւ այլն, բայց ըստ էության համակարգը ինքը հակվաճի որևիցե փոփոխություն կատարելու, ավելին ինքը պատժում է եւ պատժիչ գործողություն իրականացնում իր դեմ դուրս եկողներին, որոնք հատկապես կարող են լինել այդպիսի նաեւ ձևերով։ Արթուր Սարգսյանը նաեւ որպես Հայաստանի Հանրապետության իրապես քաղաքացու, որպես օրինակ, ինքը առաջի անգամ նաեւ Հայաստանի Հանրապետության ներսում մարդասիրական միջազգային իրավունքի նորմը ցույց տվեց։ Գիտեք, միջազգային մարդասիրական իրավունքը սովորաբար կիրառվում է Կարմիր խաչի եւ այլն միջոցով կամ ռազմագերիների կամ պատանդների եւ այլն, բայց ըստ էության ça այն կարծիքով ուղերձն էր, որից շատ վախենում է իրապես իշխանությունը, որ Հայաստանի Հանրապետություն, պարոն Իշխանյան շատ տեղին նշեց, հանձինը Սասնա Ծռերի կա խումբ, ինչպես Հյուսային Իռլանդիայում, որը հանդես եկավ զինված մեթոդով
իրավիճակը փոխելու, հա? Եվ այդ խմբին, որոնք իրենք իրապես ռազմագերի ու եւ ինչ-որս հյուսային Իռլանդիայի այդ հեղափոխական խումբը, ապստամբական բանակը, իրենց հենց ռազմագերիներ հրճակեցին եւ ուրեմն քերակատողական հիմնարկում հացադուլը, որ հայտարարին հենց հասան նրան, որ իրենց ճանաչեցին ռազմագերիներ, որը ճանաչվեց Անգլիայի իշխանությունների կողմից, մեծ Բրիտանիայի։ Եվ այդ մարդկանց մարդասիրական օգնություն է ցույց տրվում։ Այսինքն այստեղ կա մի լուրջ վտանգ այն իմաստով, որ կարող է այս շղթայական գործողությունները հանգեցնել, որ իշխանությունը ոչինչ չունի անելու, բացի, հա, կամ փոխվելու է, կամ որի փոփոխության մասին ինքը հավաստում է, բայց տեսնում ենք, որ ավելի շատ վիճակը փոխում է ավելի վատի առումով, ավելի անպատասխանատու առումով, այլ նաև բաժիշտ գործողություն է իրականացնում առանձին անհատների խմբերի, քաղաքացիների նկատմամբ։ Արտուր Սարգսյանին սպանեց։ Ես սա համարում եմ սպանություն եւ ուղակի պատասխանատվություն առաջի հերթին կրում է անձամբ Սերժ Սարգսյանը որպես քաղաքական իշխանության անմիջական կրողը, իսկ Հայաստանում մենք գիտենք շատ լավ, որ նման բնույթի, այսինքն քաղաքական բնույթի հարցերում անմիջական որոշումներ է կայացնել ոչ թե գլխավոր դատախազը, ոչ թե ՀԿՑ-ի պետը, ոչ թե քրեակատողական հիմնարկի պետը, ոչ էլ նախարար, այլ անձամբ ինքը։ Եվ ինքը հրահանգ տվեց անպայման, ուրեմն երկրորդ անգամ կալանքի միջոց կիրառել, եւ ինքն էլ նաեւ իրապես շատ ճիշտ նշվեց, ոչ թե հաշվի առավ ցավոք սրտի падգամավորների միջնորդությունները, հանրային բողոքները, այլ ուղղակի Ֆրանսիա այցից առաջ, որպեսզի իր այցի ընթացքում այդ անհարմար հարցերին, որը ստիպած է պատասխանելու եւ որի ստեղծման համար ինքն է մեղավոր, հա, անմիջական պատասխանատուն, այդ հարցերից խուսափի։ Լուրջ բան եմ ասում ձեզ։ Սա, որտեղ Ֆրանսիայում բավական լուրջ գործընթաց էր եղել հարցը Օլանդի կողմից Սերժ Սարգսյանի հանդիպման ժամանակ բարձրացնելու համար։ Այնպես որ եկեք հասկանանք, որ իշխանությունը շարունակում է իր անպատասխանատու պահվածքը ոչ միայն քաղաքացին, ընդհանրապես ցանկացած այն միջոցների նկատմամբ, որը կիրառվել է։ Հիմա այստեղ կա նաև ընտրողական արդարադատության տիպիկ օրինակը, որը նույնպես բնորոշում է, որովհետև եթե մի դեպքում դու գտնում ես, որ հիմքեր կային խափանման միջոցը կալանքը փոխելու տարավերջին, ապա ինչը փոխվեց այդ ընթացքում, որ այդ հիմքերը արդյոք բացակայեցին մեկ, կամ արդյոք նոր ինչ-որ հանգամանքներ, որ դու խափանման միջոց ես կիրառում։ Ըստ էության այս կամայականությունը, ինչի համար եմ կամայականություն համարում, որտեղ չկար որևիցե հիմնավորում, որ մեր ներկայացվեր կամ հանրությանը, որ այս հիմքով ինչ-որ հանգամանք է փոխվել, Արտուր Սարգսյանը, չգիտեմ, ահաբեկչական կամ գործողություններ նախապատրաստվման էլ ընդդեմ, որ հրապարակային հանդես էր գալիս իր կարծիքներով եւ բավական ուշագրավ մտքեր ուներ, չէր կարող ազդել նախաքնության մարմնի վրա եւ փորձել չի արել փախստի դեմել, ասենք թե թաքնվել հետաքնության մարմնից։ Այսինքն չկար որևիցե հիմք երկրորդ անգամ նրա նկատմամբ կալանքը խափանող ինչոց կիրառելու, հա։ Սա այս հարցերը առաջին հայացքից որևէ նշանակություն չունեն այն կերպարի հետ, բայց սա հարցեր են, որոնց ես կուզենամ ուշադրություն դարձնել գնահատելու համար իշխանության այդ տարբերակված մոտեցումը, երբ որ ցանկանում է, ինչպես ուզում է, վարվում է այդ կամայականության աստիճան։ Եվ այդ կամայականության աստիճանը հասնում է նրան, որ նույնիսկ հացադուլի մեջ գտնվող մարդուն, իմանալով, որ պացիենտ, որ գիտի, որ առողջական խնդիրները անհամատեղել են այդ խափանման միջոցի հետ, այլ նաև որպես ծայրահեղ միջոցի այդ անօրինականության դեպ բողոքի, որ մարդը ընտրել է հացադուլը, դա կարող է այլ ավելի վատթարացնել առողջական վիճակը, նույնիսկ դա հաշվի չառնելով, ինքը այդպես էլ միջև վերջ նույնիսկ մտքում միջև Ֆրանսիայի այցը, եթե չլիներ, ես համոզված եմ, որ նույնիսկ դա չէր գնալու խափանման միջոցը փոխելու։ Գնում է խոշտանգման, դա ճիշտ է, արժանապատվությունը նվաստացնելու, դա ճիշտ է, որովհետև չի կարողանում հանդուրժել մի մարդու, որը չի փոխում իր կարծիքը, որը չի հաշտվում։ Այդապ համոզված եկել, որ Արտուր Սարգսյան բազմաթիվ առաջարկություններ եղել են այդ ընթացքում բժշկական ծառայության եւ այլն, եւ ինքը չի համաձայնվել, ինչի համար, ոչ թե որ կարիքը չի ունեցել, այլ որովհետեւ ինքը գաղափարի հետ չի համաձայնվել, որովհետեւ անարդարության շառնակությունը կլիներ, եթե ասենք թե կալանքի տակ գտնվելու ընթացքում շառնակեն նրա բժշկական ծառայության մատուցումը, հա, հացադուլի հետևանքներ առումով։ Եվ իհարկե հիմա կարող են դատաբժշկական փորձակնության եւ այլն եւ այլն հարցեր, բայց պատասխանատվություն կրում է գլխավոր դատախազը, պատասխանատվություն անձամբ կրում է, ես համաձայնեմ Տիկին Լայսայի հետ, այսինքն պատասխանատուների շարքը պետք է ամբողջացնել, կրում է ՀԿՑ-ի պետը, քննիչը, որը դատավորը անմիջականորեն,
քրեակատողական հիմնարկը, որը պետք է անպայման հարցը բարձրացնել, անպայման, որ կալանքի տակ գտնվող անձը ունի առողջական լուրջ խնդիրներ եւ անհամատեղել են, այսինքն առնվազն դա պետք է նշվեր, այսինքն այս շարքը, նախարարը, բոլորը իր հետ անմիջական պատասխանատվություն են կրում ապօրինի հակամարտկային հրահանգը կատարելու մեջ նաեւ, ոչ միայն անձը, որը նման ապօրինի հրաման է տալիս, այլ նաեւ ապօրինի հրամանը կատարողները նույնչափ պատասխանատվություն կրում են, սա իհարկե իրավական մասով, բայց մեր հանրության մասով ես այս պահին որևիցե պատրաստի պատասխան կամ առաջարկ կամ ենթադրություն չեմ կարող ունենալ, ինչ ազդեցություն կարող է ունենալ, այս ազդեցությունը չի կարող չունենալ, եւ իհարկե մենք ակնկալում ենք շատ շուտ ազդեցությունների առումով, բայց կարծում եմ, որ դա դժվար է հիմա, եւ մի հարցին կուզենայի անդրադառնամ, որ իհարկե ակամա առաջ է գալիս հերոսացնելու միտումը, իրապես ժամանակն է, հա, ամեն ինչ նշանավորում, եւ համաձայն եմ, որ պետք է իր արձանը իրապես դրվի այնտեղ, որտեղից ինքը վերնիսաժում էր ընդամենը աշխատում մարդը, նա վերնիսաժում սովորական աշխատողը, որ քաղաքացիական իր դիրքորոշումն ենցա, բայց ինձ համար անընդունելի է եւ վիրավորական եմ համարում, երբ որ այն քաղաքական ուժերը կամ պատգամավորները, որոնք չստորագրեցին, հիմա հանդես են գալիս ցավակցողի դերում, սա վիրավորական է եւ նստիմացուցիչ է, եւ ուղղակի ասեմ, ամոթ ցես եւ մի թույլ տվեք, որպեսզի մենք այդ հարցի վերաբերյալ հերթական ամոթակուն տանք, իհարկե ձեզ համար ամոթը պարունակ հանրապետական կուսակցության կարկառուն ներկայացուներ, որովհետեւ նշանակություն չունի, բայց լկտիություն է այդ դեպքից հետո հանդես գալ ցավակցողի կամ վարչապետի մակարդակով ցավակցողի դերում, ի՞նչ էի կանում բա միջև այդ անօրինականությունը հետ լրորեն լրությամբ հաշվում եք, անօրինականությունը իրականացնում եք եւ հիմա ցավակցում եք ձեր հանցագործության հետևանքով զոհ գնացած մարդու մահվան հետ կապված, դա ու ցինիզմի ամենավերջին աստիճան է, եւ սա կարծում եմ որոշակի ազդեցություն կունենա իհարկե հանրային եւ հույս ունեմ հանրային վերաբերմունքի եւ դիրքորոշումների, ընկալումների, գնահատականների վրա, սա է հիմնական մեծ գնահատականը, որը կարող է լինել Արթուր Սարգսյանի քաղաքացիական այդ դիրքորոշման վրա։ Շնորհակալություն։ Շնորհակալություն նաև ձեզ, հարգելի գործընկերներ, եթե ունեք հարցեր, խնդրեմ մեր բանախոսներին ուղղելիք, եթե ոչ, ես առաջարկում եմ անդրադառնանք նաև հենց այդ հարցին, թե ինչ ազդեցություն կունենա արդեն այս ցավալի փաստը, որովհետև մենք արդեն լսում էինք, երեքնչում էին հայտարարություններ, որ տարբեր ուժեր չփորձեն դիվիդենդներ քաղել, մենք լսում էինք հայտարարություններ ուժերի կողմից, որոնց գործունեության հետ կապված նույն հենց Արթուր Սարգսյանը իր անհամաձայնությունը հայտնել էր վերջին օրերին, բայց ինչ պրոցեսներ եք դուք ակնկալում, որ կարող են լինել սրանից հետո, խնդրեմ, պարոն Իշխանյան։ Բավականին բարդ հարց եք տալիս, որովհետև հիշենք, թե ինչպես տեղի ունեցավ արաբական գարունը, ինչից սկսվեց, սկսվեց Թունիսի դեպքերից եւ նմանատիպ մի դեպքեր եղել, եւ այդ մահը ցնցեց ամբողջ Թունիսի եւ ամբողջ Թունիսի ոգի կանգնեց։ Կլինի արդյոք Հայաստանում այդպիսի ընդվզում, թե ոչ, որից ամենաշատն են սարսափում իշխանությունները, դրանում ես համոզված եմ, որովհետև այդ ցավակցությունները փորձում են մեղմել, որովհետև մեղմել այդ հնարավոր ցասումը, հիմնական հարցը սա է, նորից եմ կրկնում, նրանց համար անհասկանալի է այդ կերպարը, իրենց համար հասկանալին լավ տղան է, այն որ իրար հետ պաճվում են, իրար հետ բիզնես են անում, իրար հետ գնում ուտում խմում են, եւ հանկարծ ինչ-որ մեկը սկզբունք է դրսեւորում, այն մարդ իր մասին չի մտածում, բայց իրենց սարսափում են այսօրվա ցասումից, կլինի ցասում թե ոչ, ես դժվարանում եմ ասել, որովհետև ցավոք սրտի, երբ որ տեսնում ես, նորից կրկնեմ, տեսնում ես, թե ինչպես են դիմավորում տարբեր դրամաչափի իրենց հարստահարողների շրջաններում, շատ հուսահատվում ես, կա արդյոք այդ կրիտիկական զանգվածը Հայաստանում, որը այս մահը կվերածի ցասումի, չգիտեմ, դժվարանում եմ ասել, կօգտագործեն արդյոք քաղաքական գործիչները այս մահը, թե ոչ, իհարկե կօգտագործեն, իրենց ընդդիմադիր կամ կիսաանդիմադիր հրճակազները կօգտագործեն սա, երբ որ մինչ այդ չէին համարում, որ կան քաղաքական բանտարկյալներ, բացի, չեմ ուզում ես հիմա անուններ տալ, բացի մի երկու ընդդիմադիր պատգամավորներից, ոչ թե դաշինքներից, կներեք, եւ այս տեսակետից իհարկե հիմա սա կսկսի շարկվել, ինչ որ տեսակետից
այդպիսի բան ասողները ճիշտ են, բայց իրավունք չունեն նրանք այդ ասելու։ Որովհետև նրանք էլ իրավունք չունեն այդ ասելու, մյուսներն էլ իրավունք չունեն այդ ասելու։ Եվ ես դժվարանում եմ ասել, այս իրավիճակում ինչ պետք է անել, շատ դժվարանում եմ ասել, մի բան կուզենայի ուղղակի ասել, ինչ որ ասվեց Տիկին Ալավերդյանը, Արթուր Սակունցը, Վարդանը, պատասխանատուների մասին լիովին համաձայն եմ։ Գիտեք, այն հարցը, որ մեր հասարակության մեջ կա, նույնիսկ 37 թվի մասին խոսելիս, շատերը ինչպես են արդարացնում։ Դե գիտեք, ժամանակներն էին այդպիսին։ Ոչ, ցանկացած ժամանակում արդունի ընտրության հնարավորություն։ Եվ դա վերաբերում է և քննիչներին, և դատախազին, և դատավորին կոնկրետ։ Իրենք միշտ ընտրության հնարավորությունն էին, բայց իրենք ընտրեցին այն, ինչ որ 37 թվին ընտրում էին մուխտոսիները։ Նրանք ընտրեցին դա։ Եվ նրանք պատասխանատվության արժանի են, բայց կներեք իմ հորետեսության համար, իսկ ով է նրանց պատասխանատվության ենթարկելու։ Սա հրետորական հարց է, որովհետև նույնիսկ թող ինձ ներեն Հայաստանի ընդդիմադիր տարբեր կուսակցությունները, հնարավոր հեղաշրջման, հեղափոխության կամ նույնիսկ ընտրությունների միջոցով ֆանտաստիկ բան եմ ասում, իշխանության գալու դեպքում ես չեմ տեսնում այն քաղաքական ուժը, այն քաղաքական ուժը, որը կհրաժարվի իրեն որպես հենարան ունենալու ուժային կառույցներին նախքին, և կբացահայտի այդ բոլոր սպանությունները, որոնք Վարդանը ասեց, բայց ինքը ասեց 2008 թվականից սկսած, ես կասեի 90 թվականից սկսած այդ սպանությունները։ Շնորհակալություն։ Ես կսեմ 88 թվականից, որևէտև եթե մենք դա համարում ենք այս քաղաքական առիթով կամ խղճի կամ արժանապատվության, ապա դա սկսվել է իրոք 88 թվականից, ու մենք պետք է ասենք, որ այսօր ես էլ հստակ կարող եմ ասել, որ իրավունք, եթե ասել է Ավետիկը, բարոյական իրավունք չունեն, բայց արի ու տես, որ բարոյական իրավունքը դա քաղաքական կատեգորիա չի, և այսօր իրապես շատ դժվար է տեսնել որևէ մի այն քաղաքական ուժերի մեջ, որոնք որ այդ բարոյական իրավունքը ունեն, կա իհարկե ելքը երևի թե պտի ասեմ, բայց դե եթե ելքում չլիներ էլի նախկինում իշխանավոր, կարելի է դա ասել, բայց մենք գիտենք, որ հիմա այդպես է ստացվել, որ բոլոր քաղաքական ուժերում կան նախկինում քաղաքական բարկանին բարձր պաշտոն գրաված անձիկ, և այս առումով պետք չի, մենք այսքան բոլորս կարծես թե նստած գոնե 4-ս գիտենք, որ որևէ մեկ քաղաքական բնույթի կամ քաղաքական առիթ եղածի դեպքում սպանություն կամ մահ այդպես էլ չբացահայտվեց և չպատժվեց, բայց ժամանակները որոշ առումով փոխվել են, կա իրավաբանական հանրություն, որը այն դեպքում, երբ որ վրա չի հասնում այդ պատժելիության սկզբունքի հստակ իրականացումը, կարող են դիմել Եվրոպական դատարան։ Ես համոզված եմ, որ այդ ճանապարհը կանցնեն իրավաբանները, և էլի պնդում եմ, անշուշտ քաղաքական բոլոր եզրակացությունները ունենալով մեր աչքի առաջ, էլի ինչու չի գալիս փոփոխությունը, որևհետև մենք միշտ ցույց ենք տալիս ամենավերևին, թողնելով այդ հլուխն ազանդ արժանապատվությունից զուրկ և իրապես տրկական մտածելակերպ ունեցող այն շերտերը, այն չինովնիկները, որոնք և այդ գործիքն են դառնում, բոլոր պետություններում, բոլոր երկրներում փորձը ցույց է տվել, որ պետք է անպայման հասնել նրան, որ չինովնիկը ավելի վախենա այն պատասխանատվությունից, որի վրա կհասնի անձամբ իրեն վրա, քան այն ինչ որ հրամանով ինքը չկատարի, անօրինական հրամանը, էլի Նյուրնբերգյան գործընթացը ես դրա համար հիշատակեցի, որևհետև եթե այդպես լիներ, պետք էր Նյուրնբերգում փաստորեն սահմանափակվեին մի 10 մարդուն, այո, ճիշտ է, բայց բոլոր դեպքերում մեր ճանապարհը, այո, դժվար է, բայց ես համոզված եմ, որ այդ ճանապարհը մենք պետք է անցնենք, պետք է գնանք, Աստված տա ոչ, որ ոչ առանց այդպիսի զոհերի, պետք է բոլորս իրապես մտածենք, որ մենք ամեն մեկս հետո գնալու ենք մեր աշխատանքի, կա ընտանիք, որի համար պետք է իրոք հոգացություն ցուցաբերվի, և բացի այն իրավական և իրավաբանական ճանապարից,
ես կարծում եմ, որ անշուշտ կգտնվեն եւ այնպիսի կազմակերպություններ, որոնք մարդասիրական առումով համաձայնվելով, որ դա հումանիտար իրավունքի ցուցաբերում, ես չեմ կարող ասել, որ դա առաջինն է։ Հայաստանում երկար տարիներ գործում են այդպիսի կազմակերպություններ, հենց կոչված դրան, եւ հորդորում եմ իրապես այդ կազմակերպություններին լինել կողքին այդ ընտանիքի եւ կարողանալ հնարավորինս չափ օգնել։ Եվ մի հորդոր էլ կարող է չլսվի հենց քաղաքական այն ուժերին, որոնք որ մարտի 1-ը լինի, դրանից առաջ լինի, 96 թիվը լինի, որ թիվը ասեմ, որ լինի, եթե նրանք արդեն իսկ իրենց անունը, իրենց մասնակցությունը ունեցել են մնացած այդպիսի տիպի հանցագործություններում, նրանք հորդորս է, նրանք այսօր չօգտագործեն այս իրապես առասպել դարած մարդու մահը, իրենց ոչ այնքան էլ ինձ համար պարզ, շատ պղտոր նպատակների համար։ Ես էլ ճիշտ ասած չեմ կարող ասել, թե ինչ զարգացումներ կլինեն, բայց մի բան հստակ է ինձ համար, անկախ Արթուրի մահից միշտ է հստակ եղել, որ հանցագործների, հատկապես քաղաքական դաշտում, քաղաքական աշխարհում գործած հանցագործություն գործած մարդիկ միշտ պատժվում են։ Մենք ուղղակի պատիժը կարողա չտեսնենք կամ ուշ տեսնենք, բայց նրանք համ պատիժ չեն մնում, պատմությունը դա ցույց է տալիս, ժամանակը դա ցույց է տալիս, ժամանակի դատաստանը եւ ժամանակի պատիժը շատ ավելի դաժան է լինում։ Ուղղակի այս բարբարոսներից յուրաքանչյուրը, երբ պատմության դասագրքերում կամ պատմության գրքերում կարդում է իրենց նմանների դատաստանը, դատաստանի մասին, նրանցից յուրաքանչյուրը մտածում է, թե դա իրենց չի վերաբերում, մտածում է, որ իրեն շրջանցելու է այդ պատիժը, որ Ստալինի ճակատագիրը կամ Ստալինի ընտանիքի անդամների ճակատագիրը իրեն ընտանիքի անդամները չեն կիսել, որ ես չգիտեմ, անունը չտանք, երկար է լինելու։ Մի խոսքով, թե ինչ զարգացումներ են լինելու, թե ինչի կարող է հանգեցնել այս ողբերգական իրադարձություն, այս մահը չեմ կարող ասել, բայց Արթուրը Սարգսյան վաստակեց իր անունը, դարձավ հացբերող, մականունը։ Ընդհանրապես մականուն ունենալը վատ բան չի, աշխարհում շատ կան մականուն ունեցող մարդիկ, պատմության մեջ հայտնի են շատ, ասենք Մարգրետ Թեչերին ասում էին երկաթյա լեդի, եւ Մարգրետ Թեչերը դրանից չէր ամաչում։ Յուրաքանչյուր մարդ վաստակում է իր կյանքով, եթե ունի մականուն, իր կյանքով է վաստակում իր մականունը։ Տեսեք մեր քաղաքական դաշտում եղած գործիչների մականունները եւ համեմատեք այս մարդու մականվան հետ։ Տեսեք, թե ինչպիսի կյանքով են ապրում մեր քաղաքական գործիչները, որ ունենում են այդպիսի տխմար մականուններ, որոնց տալու դեպքում նրանք վիրավորվում են, իրենց մականվան համար նրանք վիրավորվում են, թե ինչ կյանքով են նրանք ապրել եւ ապրում։ Արթուրը, արդեն կրկնվեմ, այն արժանապատիվ կեցվածքով փաստորեն անցկացնում է կարմիր գիծը, որից այս կողմ նորմալ մարդիկ են, արժանապատիվ մարդիկ են, իսկ այն կողմ Տիկին Լարիսայի ասած այդ չինովնիկներն են, միջին օղակի, հատկապես այդ դաժան չինովնիկները, որոնք որպես մեքենա ոչնչացնում են, ստանալով հրաման վերևից, ոչնչացնում են ամեն ինչ, նրանց համար ոչինչ գոյություն չունի, եւ մնացած բոլորը։ Չեմ, արդեն խոսեցիք այդ հարցի շուրջ, բայց եթե ունեք ավելի, ես ուղղակի մի բան ասեմ, որ ցավոք սրտի իրապես մեր մոտ այնպեսին է, որ մարդը իր կյանքի գնով է, կամ կյանքը անմահանում կամ արժևորվում, հա, դա ամենավատ իրավիճակն է, որը իրապես մենք այս անթույլատրելի եւ անմարդկային վիճակի մեջ չպետք է լինենք, սա հակամարտկային է, որովհետեւ բոլոր այն հնարավոր հարցերը, որոնք կարող էին լինել Արթուր Սարգսյանի կենդանության օրոք, այդ բոլոր հարցերին ինքը իր կյանքով պատասխան տվեց, հա։ Եվ հիմա ես պատկերացնում եմ, թե տարբեր հարթակներում կամ տարբեր նույնիսկ առանձին տեղեր մարդիկ ինչպես են մեկը մյուսի հետ, այդ թվում նաև իշխանության տարբեր կուլիսներում ափսոսանքով արտահայտվում, ցավ արտահայտում եւ այլն եւ այլն։ Իսկ այն ժամանակ, երբ որ գործողություն պետք է կատարել, ցավի մասին ընդհանրապես գոյություն չունի եւ ինքը հիմա ստիպում է մարդկանց բացվել այս մահվան դեպքը, ավելի մարդկային լինել, հա, մահվան հաշվին, հասկանում եք, այստեղ շատ կարևոր մի խնդիր է։ Եվ ես
չեմ կարծում, որ դա փոփոխության ուղին է, որովհետև դա ընդամենը ժամանակավոր արձագանք է, էմոցիոնալ, մարդկային եւ կապ չունի, բայց փոփոխության տարբերակը, որի մասին ես անդրադարձա, միակ տարբերակը, երբ որ դա իրապես դառնա օրինակ պահվածքի առումով, արժանապատիվ պահվածքի առումով եւ անօրինականությունը չհանդուրժելու, հա, առումով եւ նաեւ իհարկե աչակցելու առումով։ Արթուր Սարգսյանը աչակցություն ցույց տվեց, այնինչ ոչ միայն արտահայտեց իր կարծիքը եւ այլն, այլ գործողություն կատարեց, որտեղ գործողություններն են, որ կարող են իրական փոփոխությունների հանգեցնել։ Թե կգնա այդ գործողությունները ինչ ծավալով եւ այլն, դա իհարկե նույնիսկ պետքն ժամանակը ցույց կտա, բայց առավել քան համոզված են, որ անհետևանք չի մնալու եւ որոշ ժամանակ հետո հանկարծ ես թույլ տվեք նույնիսկ ենթադրեմ, որ փորձ կանեն նույնիսկ նսեմացնեն, որտեղ այն գործողությունները, որոնք կարող են ենթադրվել, դրանք հետևանքում կամ դրանց հետ վախը կամ զգուշավորությունը որպես պաշտպանության միջոց, հա, հանգեցնելու է նաեւ որոշակի նսեմացնելու կամ լռության մատնելու։ Այստեղ խնդիրն է, որ իրապես լռության չմատնելը կարևոր խնդիրներից մեկն է, հա, այդ օրինակի մասին մշտապես խոսելը։ Բայց եւ մեկ է մի բան, այս նման քննարկումը կամ նման անդրադարձը վերսին անգամ արձանագրենք, ցավոք սրտի հնարավոր չէ հանրային հեռուստանկերությամբ, առավել լրատվական միջոցով։ Սա մշտապես, մենք զրկված ենք հանրային նշանակությունության խնդիրները այն հարթակում, որը պարտավոր է ապահովելու, հերթական անգամ զրկված ենք այնտեղ ներկայացնելու կամ այդ խոսքը այնտեղ հնչեցնելու, ոչ թե մենք, այլ ընդհանրապես խոսքը որպես այդպեսին այնտեղ հնչեցնելու։ Սա է իմ կարծիքով ամենամեծ կարևոր խնդիրներից մեկը մնում ես համար։ Շնորհակալություն, հարգելի բանախոսներ, եւ նաեւ ամփոփելով, եթե թույլ կտաք մի հավելում անեմ, նաեւ կարծում եմ, որ այս դեպքը դերևս պետք է դառնա առիթ, որպեսզի ուշադրություն դարձվեն, այսօր էլ մենք ունենք այլ դեպքեր եւս, քաղբանտարկյալներ, ճիշտ է, նրանք չեն դիմել այդպիսի ծայրահեղ քայլի եւ այդպիսի առողջական խնդիրներ, բայց ասենք նույն Գևորգ Սաֆարյանի դեպքում տեսանք, որ եղավ անհամաչափ նման ծանր, ուրեմն պատժաչափ վճիր դարձյալ քաղաքական ուժերի զգալի մասը չարձագանքեց դրան, Վահան Շիրխանյանի դեպքում տևական ժամանակ խոսվում է, որ նա լրջագույն առողջական խնդիրներ ունի, եւ այսպես կան բազմաթիվ այլ դեպքեր, հուսանք, որ սա առիթ կլինի, որ առավել հանրային եւ ընդդիմադիր դաշտի թեկուզ եւ իրավապաշտպան ուշադրությունը սևեռված լինի նաեւ այս մյուս դեպքերի ուղղությամբ։ Շնորհակալ եմ այսօրվա մեր քննարկմանը մասնակցելու համար, շնորհակալություն նաեւ ձեզ, հարգելի գործընկերներ, եւ մինչ հանդիպում։